Ռեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը՝ Հյուսիսային Արցախ։ Արցախի մանրադեղանուններ, Չերմաչուր, հայկական ինքնություն, դերսի։ Սուրյո Թակավոր Էմիր Ֆեյսալ Իբն Հուսեյնի աճակցությունը ցեղասպանութենեն բergված հայ դարակիրներ։ Սամոսադի Ալևիներու աշակութային ժարակությունը գծանցան վերաձել ավերակներ։ Համաշկային մեծ հոփելյանի դոնագադարությունները Արևմտյան Հայաստանի մեջ։ Հայաստանի Հանրապետության Ժողովրդական ղարբետ Արմեն Վարդապետյան զարթերու միջոցով հանրության դիներգայացնե գիլիգիո բաթմությունն ու մշակույթը։ Արևմտյան Հայաստանը գបաշտبان է Արցախը, գបաշտبان է ոչ միայն Լեռնային Արցախը, այլև Արցախի հյուսիսը, որ 1988-ին, ոչ թե 1992 թվականներուն, դեղի ունեցած է ցեղային զդում Արձվաշեն քաղաքի բռնազավթմամբ։ Մարտու իրավունքներու ճադակով եւ ղպաշտبان Արևմտյան Հայաստանը ցեղասպանություն դարածքերի թիմած քաղաքականությունը չի համարեր միջազգային իրավունքի մաս։ Ոստի Արցախի երբեք պիտի չանցնի Ադրբեջանի գազմին մեջ։ Յուսիսային Արցախի Շամխորի, Դաշկեսանի եւ Խանլարի շրջաններու ավելի քան 40 ամբողջովին հայապնակ քյուղերը միասին կսփաղեցնեին հামারյան աղքին Լեռնային Ղարապագի ինքնավար մարզին ճապ տարածք հայաթապվեցան մինչեւ 1990 թվականի հունվար ամիսը։ Ցեզի կներկայացնենք Շամխորի, Դաշկեսանի եւ Խանլարի շրջաններու հայապնակ քյուղերը։ Աբլա azat suluk azat atapek aluminostroy batenk bata banants banants pokhr barum barsum bratsur kedashen karhadi kedashen helenendorfi gülampar lernain jakir khachagap khachagap khda khachagapi gamorch khachaghpir gamo girants hajikent գոշչի արմավիր ղոթուլ ջրակիցօր մարդունաշեն մարդունի ղազարաշեն քալիցին միրզիկ մուրուտ նյզգար շահումյան voskanabat չարդախլու զովտար սալեր սպիդակշեն փիփ կամանդար կարհատներքին կարհատվերին օրջոնի գիձե բուխարին Չերմաչուրը բնական դակ աղբյուրներով հարուստ արողջարանային ավան է, որը գտնվի Ձովումա գերեսեն 2200-2400 մետր բարձության վրա։ Չերմաչուր անվանումը փարացի կը նշանակێت Դակ Չուր։ Չերմաչուրը գտնվի Բակվի իշխանություններուն կողմէ բնազավթված Շահումյան շրջանին մէջ։ Չերմաչուրը բարը կը նշանակէ Ստորքետնիա ճերարատ հորիզոնի գամ աղբյուրի ճուր, գամ այլ խոսկով ընթերքէ փխող Դակ հանքային ճուր։ Ադերբեջանցիները փնագավայրը غانបាន են իստիսու Ալևի արևի կզլباشներու հայամետ թվացող դիրկորոշումը չեր կարնար չան հանգստացնել հագահայգական քաղաքականություն վարող իշխանությունները Թերքական պետության հայտնի էր այն ժամանակ մեծ տարածում ունեցող բազմերացումը ալևիներու եւ հայերու միջև դարադությունը սոխի գեղևեն մեծ չէ Կզըլբաշներո սուննիներեն դարփերող մասնավոր ինքնության ընդգծումը դակնապներ գառաչացներ նաև երիտ Թուրքերուն մոտ եւ անոնք այդ ինքնության դեմ պայքարելու համար շահեգան բացադրություններ կփնտրեին հայգական փնապանին ներքո Աղանհայ դեպորտերսիմի ալևի քզելbaşıերուն հանդեպ իշխանության քաղաքական վերաբերմունքը গার্ডադձվեր եւ արնվազն վերջին 150 տարիներուն গার্ডադձվի ոչ միայն սուննիզմին հակարակող ալևիական ինքնամեգուսացում են այլև հայ ալևիական massավոր անցյալ են ամենեն ավելի լավ այն հայտնի էր դերսիմի ալևիներուն Գոլոր բարականերուն 1915 թվականին հայերու նկատմամբ իրականացված ցեղասպանության նախապատրաստման եւ իրականացման կազմողությունները մեծ դակնապներ առաջացուցած էին Դերսիմի Ալևիներու շրջանին մեջ։ Հաստատուն համոզմունք կա, որ հաճորդք այլը ըլլա իրենց ալևիյական ինքնութենեն հրաժարման հարկադրանքը, եթե ոչ կոդորացներա։ Այդ լուրջ պատճառ էր, որ Դերսիմի Ալևի հավաքականության հայկական ցավը ըսկալի օրեն նվազեցվի, առնվազն 1915 թվականին եւ Անգեյի յետք անոր մասին չխոսելով։ Թե դե ալևիները, թե 20-րդ դարեն առաջ ալևիացած հայերը շահակրկիր էին Դերսիմի ալևիներու հայկական ցավը շուտապույտ մորացության դալու, որքանալ այդ հայկական ցավը նշանագալի չէր։ Հայերու թեմիրակորձված ցեղասպանութենեն իեթք Սուրյա հասած հայ դարակիրներու վիճակը ցանր էր։ Անօք Սուրյա հայտնված էին այնպիսի ժամանակ, երբ թեր առաջին համաշխարային պատերազմը չեր վերջացած, սովեր եւ երկիրը թեր կհամարվեր կհ Օսմանյան գահսրության մաս։ Սուրյո բադմուճյան այդ ժամանակա հատվածի իրաթարցություններուն մեջ Մեքայի Շերիֆ եւ Էմիր Հուսեյն իբն Ալիի որդին Ֆեյսալը զգալի թեր ունեցածա ձե։ Անոր հետ կգավ Վիսուրիո ազատագրումը, ինչպես նաև անոր թերը մեծեր հայ դարակիրներու վիճակի բարելավման եւ գայացման խնդիրներուն մեջ։ Ֆեյսալ իսկս կզبان է հայ դարակիրներու նկատմամբ թրագան դրամատրված էր։ Հայ դարակիրներու ցուսափերվող աճակցությունը գդերվի ամուր հենքի վրա եւ գգադարվի օրենքի եւ ճաշտոնական հրամաններու զիրի մեջ։ 1919 թվականի հունվարին Էմիր Ֆեյսալը Փարիզի մեջ հանդիպած է Բողոս Նուբար-Փաշային, անոր հետ կննարկելով Սուրիո-Լիբանանի եւ Պաղեստինի հայ քաղաքtagաներու վիճակի բարելավման ուղղված միջոցները եւ հայ արաբական հarapերություններուն առընչվող որոշ հարցեր։ Դարաժա ճշտանին մեջ ստեղծված այս փարթ իրավիճակին մեջ Սուրյո մեջ կընդունվին ղարավարական շարք մը որոնք իրենց նបաստը կգբերեն հայ դարակիրներու բրգության եւ հայկական միջավայր վերադառնալու կորձին։ Անոնց տվին է 1919 թվականի հունվարին Ֆեյսալի հրամանը, որը մը բակրված է նաեւ Հալեբի আল-տակադդում թերթին մեջ, հայ գիները երեխաները աղջիկները հայկական միջավայր վերադարձնելու վերապերիալ։ Սամոսատ adiyamani մեջ ուրբեդրվարի 6-ին հզոր երկրաշարժներ դեղի ունեցան, բազմատիվ մարտիկ զոհվեցան եւ վիրավորվեցան, քանդվեցան հազարավոր շենքեր, մեծ տիվով շենքեր եւ գարույցներ, այդ թվին բاطմամշակութային վնասներ գրեցին։ Ալևիյական ուրիան հզր օջախի անդամներեն վելի մեծ շահին, այսպես նկարագրadze 150-ամյա ալևիյական օջախին հանդեպ նահանգապետին կայացած որոշումը։ Երգրաշաշը դեղի ունեցավ ալևիներով խիթ փնագեցված դարաձաշրջանի մեջ, ուր գտնվի ալևի համայնքին պատկանող շատ կարևոր մշակութային ժառանգություն։ Այդ ժառանգությունը մեզի հասած է հարյուրավոր դարիներու խորքեն։ Անոր օրինակներեն մեկը Ուրյան հզր օջախն է, որուն ворտիներեն մեկը եսեմ։ Ցավո պիտի նշեմ, որ այս սրբավայրը երկու օր առաջ քանդեցին հողին հավասարեցուցին։ Մենք Ագանադեսկա լանկփաստիմը, թե ինչպես pédagogan մարմինները առ համարհանքով գմոդենան մեր հավատքին, եւ գուզեն սրփավայրը վերաձել ավերագի։ Այս ժարանկության պետք չէ վերաբերեին որբես ավերակ։ Պետք է հաշվի առնվեր բաթմական մշակութային եւ գրոնական նշանակությունը։ Երկրաշարժեն յետք մենք բադերուն վրա դեսանք ճակեր, սակայն բատկան մարմինները որոշեցին, որ վթարային է եւ մեծ արակությամբ շինարարական սարքերով քանդեցին մեր սրփավայրը։ Այսպեսով 5 սերունդները մնացած մշակույտային եւ հավատքի ժարանգությունը ոչնչացվեցավ։ 1912 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Ղրիգոր 5-րդի հadou կոնթագով ընդացիկ տարին հայդարարվել է հոպելյանական։ Որոշվածավ միջոցառումները սկսել 1912 թվականի հոկտեմբերի 13-ին եւ ճիշտ 1 տարի անց 1913 թվականի հոկտեմբերի 13-ին Սուրբ Թարգմանչած Դոնին գազམ་герբել հոպելյանական դարբան հանդիսավոր փագումը։ Այնը ըստացավ համազգային բնույթ ուստի եւ գոչվեցավ համազգային մեծ հոպելյան։ Դոնի կղխավոր երորրյա միջոցառումները սկսան 1913 թվականի հոկտեմբերի 11-ին։ Ինչպես Կոստանդուպոլսո այնպեսալ արեմդյան Հայաստանի Խավարներուն մեջ իրար հաջորդեցին գրոնական եւ քրական հանդիսություններ։ Բրուսայի մեջ մեծ հոփելյանը նշվել հոկտեմբերի 25-ին, Ազգային վարժարանին մեջ, Փաղեշի մեջ հոկտեմբերի 26-ին, Սուրբ Քևորգ եւ Խնդրագադար Վանքերու մեջ։ Դարոնի գետրոնագան հոպելյանական հանցնաժողովը բազմամարտ միջոցառումներ կազմակերպեց Սուրբ Սահագի քերեսմանին մոտ Սուրբ Թարգմանչած եւ Սուրբ Ղարաբետ Վանքերուն եւ Խաղակի դարբեր հ𒀜وازներուն մեջ։ Որոշված եր միջոցառումներով ժամանակ հանկանացյուն իրականացնել հոկուտ Սասունի բարբերական մամլոզ արկածմամ։ Այս արժանահիշատակ հոպելյանին արթիվ գոմիդաս պատրաստա ձեր ով մեծաշքան շթուլեզու երկի ցայնագրությունը, որ պետք է դբակրվեր եւ վաջարվեր ողջ դարվան ընթացքին։ 1912 թվականին Հայ Խիրերու QD 1500 ամյագին եւ Հայ Դբակրության 400 ամյագի Հոփելյանի օրերուն դարբեր քաղաքներում մեջ լույս տեսան Հայ Խիրի եւ Դբակրության Պատմությունը ներգայացնող հրադարագություններ։ 1913 թվականի հոկտեմբերի 13-ի Երեգոյան հոփելյանական դարվա փագման արթիվ Գոստանտ ու Բոլսո լեշիգի դրոնին մեջ յելույթ ունեցավ Գոմիդասի Խուսան 200 հոկինոց երկսեր երկչախումը։ Արևմտյան Հայաստանի մամուլը կարևորեց զույգ կողբելյաններու խորուրդը եւ համառամասն լուսաբանեց իրականացվող միջոցառումները։ Դաթևիկ Ղալթաղչյան, հայոց ցեղասպանության թանคารանի կիդ աշխատող։ Զարթա քորց նգարիչ քանթագակորց արմեն Վարդապեդյանի Գիլիկիա խորակիրով ցուսահանդեսին մեջ ընդգրկված է ավելի քան 50 աշխատանք արձաթիա Զարթեր, կոնտակտներ կձանագարներ։ Հետա կրկրված անցեր յուրահատուկ ինքնադիպ քորձերուն գտնան զանոթանալ, ինչև ապրիլի 7-ի աիցերելով Երևան քաղաքի պատմության թանգարան։ Արմեն Պրեսի թղթակիցին հետ զրույցի ժամանակ Վարդապեդյան նշաձե, որ հավաքածուն ստեացած է ոկեշնջվելով Գիլիկյան Թբրոցի մանրանգարիչներ, Թորոս Ռոսլինի եւ Սարգիս Սպիձագի աշխատանքներն։ Գիլիկիա հավաքածույի նպադակներն է Գիլիկիո մասին խոսիլը։ Այդ տարածշրջանի զարգացած են հայկական արվեստն ու մշակույթը, սակայն արշավանքներ ու պատերազմներու պատճառով քիչ փան բահբանված է։ Փառարություն չեն զարթերը։ Զարթերը ժամանակին ցուլած են եւ դուրkehr վճարած նշաձե նգարիճը։ Արևմտյան Հայաստանը կարևոր գահարը համարե համար այս նախացերնությունը, քանի որ այսօր ավել քան երբեք կարևոր է գիլիկյո արվեստն ու մշակույթը ցուսածրել, անով եւս մեգ անգամ փաստելով այդ տարածշրջանի հայկական ըլլալն ու հայերու իրավունքները։ Այժմ Միասին ընդգն Drain հայ ժողովրդական Երկերուշ Շարա Սկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում մնացեք բարիավ։